Unboxing Temu-ից։ Առաջին անգամ այնտեղից պատվերներ եմ կատարել, եկեք տեսնենք, թե ինչ եմ պատվիրել։ Ուրեմն պատվիրել եմ այսպիսի ռեզիններ, մազերի տարբեր, եկեք գնահատենք 10-ից 10, ինչ պետք է կա էլի։ Պատվիրել եմ գոտի։ Ես ավելի լայն էի պատկերացնում, այդ իսկ պատճառով գնահատում ենք 10-ից 4։ Էս ինչ 7-րդ դասարանի տղու ժիլետկա է։ Ես պատկերացնում եմ, որ պետք է լինի oversize, որ սառուչկայի հետ սենց հագնեմ։ Գնահատում ենք 10-ից 2։ Իրա պատճառով եմ այս սաղ պատվերները կատարել։ Վատը չի։ Գնամ մի հատ նայեմ գամ։ Ինքը ինձ ահավոր մեծացնում է ու այ էսի կպցնելու տեղ չկա, այսինքն որ ինքը այստեղ բան չունի կպցնելու, այսպես չի կանգնում։ Սենց է կանգնում, սենց ընդհանրապես սիրուն չի։ Չգիտեմ, իրականում վատը չի, բայց ինձ չի սազում, դրա համար գնահատում ենք 10-ից 6։ Քանի որ վիդեոն չափազանց երկար է ստացվում, մնացածը կլինի երկրորդ մասում։